Եռատոնին նվիրված միջոցառումները չեն սկսվել ու չեն ավարտվելու մայիսի 9-ին։ Բարեկարգել ու մաքրել են հուշահամալիրներն ու հուշարձանները, տոնին համահունչ ձևավորել փողոցները։ Մայիսի 9-ին Ստեփանակերտում եւ շրջաններում նախատեսվում են հիշատակի միջոցառումներ։ Միջոցառումներից անմասն չեն մնա նաեւ շրջանները։ Կենտրոնացված չլինի մի տեղում կոնկրետ մայրաքաղաքում, այլ կամ նրա շրջակայքում, այլ կլինի նաև շրջկենտրոններում եւ խոշոր բնակավայրերում, հիմնականում քաղաքներում կլինեն միջոցառումները եւ նաև ընդգրկելով երիտասարդներին։ Մայիսի 9-ին ժամը 10:30-ին Ստեփանակերտի մայրտաճարում կկատարվի հոգեհանգստյան կարգի հիշատակ հայրենական մեծ պատերազմի եւ արցախյան բոլոր պատերազմների զոհերի։ Հոգեհանգստյան կարգի ավարտին ժամը 11-ին սկիզբ կառնի խաչերթը Ստեփանակերտի մայրտաճարից դեպի Վերածննդի հրապարակ։ Ժամը 12-ին նախատեսված է լռության րոպե։ Վերածննդի հրապարակում ոչ Արցախի էթնիկ զտմանը շարժումը վաղը ժամը 12-ին բոլորին հրավիրում է հանրահավաքի։ Նախաձեռնող խմբի անդամ Դավիթ Բաղարյանի խոսքով այն ևս մեկ հնարավորություն է քաղաքակիրթ աշխարհի ուշադրությունը հրավիրել Ադրբեջանի կողմից Արցախի ապօրինի շրջափակմանն ու ստեղծված հումանիտար աղետին։ Վառելիքն էլ է խնդիր լինելու, որ մեր բոլոր հայրենակիցները, որոնք բնակվում են շրջաններում, մեզ միանան, բայց ես վստահ եմ, որ ինչ որ չափով, ինչ որ քանակով մարդիկ կգան, չնայած դժվարություններին, չնայած ստեղծված իրավիճակին, մենք պետք է միասին լինենք։ Մայիսի 9-ի օրվա երկրորդ կեսը Ստեփանակերտում հագեցած կլինի մշակութաժամանցային միջոցառումներով։ Հաջորդ օրերին պետական համույթները հյուրախաղերով կլինեն շրջաններում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարարն ասում է, միջոցառումները նախատեսված բոլոր տարիքային խմբերի համար։ Կընդգրկվեն բոլոր խմբեր, սկսած մանուկներից մինչև բնականաբար չափահաս բնակչություն եւ հասանելի կլինի բոլորի համար։ Տարաբնույթ է միջոցառումները, ունենք նաեւ շրջանների ստացված ծրագրերը, որը կազմակերպվելու է տեղական ինքնակառավարման մարմինների ուրեմն ջանքերով։ Եռատոնին նվիրված մշակութային երիտասարդական միջոցառումներ են նախատեսվում մայիս ամսվա ողջ ընթացքում հայրենաճանաչողական քայլարշավ ուխտագնացությունների եւ երիտասարդական ակցիաների տեսքով։ Narek Sahakyan, Merujan Hayrapetyan, Օրնորատվական։